Հունիսի 19-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչությունում ստացվել է ճանապարհային ոստիկանության պաշտոնատար անձի զեկուցագիրը, ըստ որի հունիսի 18-ին նրա աշխատասենյակ է ներկայացել մի լրագրողին ու հայտնել, թե իբրև պաշտոնատար անձի վերաբերյալ ունի վարկաբեկիչ տեղեկություններ և սպառնացել է, որ տեղեկությունը 4 լրատվամիջոցով կհրապարակվի։ Այդ քայլին չդիմելու համար պահանջել է 800,000 դրամ։ Հաղորդումից անմիջապես հետո ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության ծառայողների կողմից ձեռնարկվել են համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Հունիսի 19-ին ժամը 16:30-ի սահմաններում լրագրողը կրկին այցելել է ճանապարհային ոստիկանության պաշտոնատար անձի աշխատասենյակ, պահանջած գումարը վերցնելու։ Կինը նախորոք պահանջած 800,000 դրամի փոխարեն արդեն պահանջել ու վերցրել է 400,000 դրամ։ Հաշվի, մեկ էլ ինչ եմ ավիս է, արդուք հաշվի։ Ես ելում չէ, հաշվի չէ, ծավում։ Որ ես ինչ հաշվի, գիտեք ոնց, պիտի սենց առանձին դնել։ Հաշվի, երեք չորս ենք, ես իմ մեկին։ Դո տեսնի հաշվի, հա։ Չէ, ես առանձին պիտի տանեմ։ Չորս ինք, սա էր մյուսի, երեք չորս ինք, գումարը ստանալուց անմիջապես հետո ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողները մուտք են գործել աշխատասենյակ։ Կնոջ մոտից հայտնաբերվել և արգրավել են շորթմամբ հափշտակված 400,000 դրամը։ Նշված անձը շորթում կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն։ Դեպքի հանգամանքները պարզվում են։